ժամանակով ուներ իր քաղաքական համակրանքը եւ իր քաղաքական աջակցությունը հայտնում իր մասով եւ բարձր որ այդ փունը բայց այն քաղաքական ուժը ոյանը ձերում կամ ինձ եւ չասաց որ իր քաղաքականը դարկել այսինքն չի Պարոն Սևանյան, այն քաղաքական ուժը, ում ինքը աջակցում էր կամ համակրում էր ձեզ ասածը, ոչ մի հա ձայներ չհավաքեց եւ անգամ խորհրդարան չանցավ։ Այդ ուժին սատարելու համար ինչու պետք է։ Արդանագրելով փաստը, Պարոն Սևանյան, սրահի քիրը Սեյնան Օհանյանի դաշինքին հարված է ներդրումներից առաջ թուլացնելու դու դա չեք ասում, ինչու ինքը այն կանանավորվեց։ Որովհետեւ ինքը իր աջակցությունը ցուցաբերել է այդ ուժին եւ հասկանալի է որ այն հարվածել է կարողացի դասել։ Բայց խնդիրը միայն այդ տեսակետից պետք չէ, այլ ես ասեցի որ տարբեր կան նաեւ հարյուրական ապացույցի մեջ եւ այդ առումով հիմա անցած բաների մասին ես չեմ ուզում քննարկական տալ, նարու որ հայաստան